Քրիստոսով սիրելի քույրեր եւ եղբայրներ, ողջունենք ձեզ յուրաքանչյուրդ այսօր այս ներունական օրվա մեջ։ Բարի եկածեք կսեն Տիրոջ Սուրբ ներկայության մեջ։ Ողջունենք նաեւ բոլոր անուն, որոնք այս պահում միացած են մեզի։ Միացած են մեզի դերը ճաշելու, դերը մեծարելու։ Միացած են մեզի բարձրացան Տիրոջ անունը կողերկելու։ Ողջունենք ձեզ մեր յուրաքանչյուրդ, ուր որ եք, թող Տիրոջ օրհնությունը, ներկայությունը Քրիստոս սկալի Ալլահ այս պահվան մեջ մեզ մեր յուրաքանչյուրին վրա։ Եկեք հոդենք այս դերնական աղոթքով սկսենք մեր պաշտամունքը։ Օրդինալ դեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երդինս ես, Սուրբ եղիցին ամքո, Եգեսե արկայությունքո, եղիցին ամքո, որպես երդինս երդեպրի, սաց մեր անապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես եր մեն թողունք մերոց պարտավանած, եր մի դան ես մեզ որսություն, այր պրգերած մեզ իչարե, զիկոր է հարկարեցյուն ես որություն և պարկ Հավիտյան ես Հավիտելից, ամեն։ Հրամեցեք իրել եղ պարներ։ Հալելույա, օրդյալ լա մեր աստվածը, որ շապատում եվս իր ողորմությունը վայրելով, իր պաշտպանությունը վայրելով, դարձյալ մեզի հավաքեց իր տան մեջ, դարձյալ մեզի բերավ իր ներկայության մեջ, և այս ներկայությունը մեզ մեր յուրաքանչյուրին ուրախություն կպատճառի։ Այս ներկայությունը մեզ մեր յուրաքանչյուրին սրտի կողմնակություն և խաղաղություն կվարկել է։ Օրդյան լա մեր աստվածը իր խոստումներով, որ մենք կվայնենք մեր կյանքի մեջ, օրդյան լա իր ներկայությամբ, որ մենք մեր առօրյային մեջ գվայլենք իր ներկայությունը, գվայլենք իր զորությունը մեր փոխհարաբերության մեջ։ Օրդյան լա իր խոսքը, որ մեր ցերկելու մեջ է, մենք մեր հոգևոր սնունդը գառնենք միմյան Աստծո խոսքին։ Անգեղ զլալու համար այս շաբաթ Եսայա գիրքը մեր բոլորին համար սիրելի գիրք է, երբ ընթերցեի այս համարին վրա այսպես մի քանի վարգյան ուզեցի երկար մտածել, ուր այսպես կսե, Եսայա 48-ի մեջ, ես եմ քուդեր աստվածդ, որ քեզի օգտակար եղածը կսորվեցնեմ, քալելու ճամփուդ մեջ քեզի գարաճնորդեմ, ամեն, ունի նման աստված մա, որ մեզի օգտակար եղած բանը կսորվեցնե, և քալելու ճամփուդ մեջ մեզի գարաճնորդեմ, և երբ կսեմ, ուզեցի քիչ մտածել այս համարի մասին, քանի երբեմն մենք մարդոց մեկը լսենք լավ վկայություններ բոլոր անոնց որոնց մասին, որոշ մարդկանց որոշ բանի մգարաշնորդեն, օրինակ մենք գործի բարական, մենք որ զբոսաշրջիկներու հետ կաշխատենք և իրենց ասենք Հայաստանի դեսարժան վայրերը ցույց տանք, ընդհանրապես մեծամասնության վկայությունը այսպես եղած է, որ մենք լսած էինք Հայաստանի դեսարժան վայրերում մասին, նկարներով դեսած էինք, բայց քեզի հետ, ձեզի հետ որդարձանք Հայաստանը ավելի սիրեցինք։ Այդ խոսքով այդ զբոսաշրջիկը իր ասենք վեքեյշնը վստահած էր իր գայդին կամ իր վարորդին, որ իրեն այդ դեսարժան վայրերը դարավ։ Որքան ավելին մենք սիրելն էր, որքան ավելին մենք, երբ մեր կյանքի ամբողջ ընթացքը կհանցնենք Աստծո ապահով ձեռքերում մեջ, որքան ավելին մենք մեր կյանքի առաջնորդությունը գտանք Աստծո, և ասենք ով դերթուն առաջնորդ է մեզի, և մենք անոր հետևողներն ենք։ Հստակ է սիրներ, օգտակար եղածը կսորվեցնեմ, և քալելու ճամփուդ մեջ քեզի գարաճնորդեմ։ Դերը դա որ մենք միշտ և միշտ Տիրոջ առաջնորդության մեջ մնանք։ Եկեք սիրներ, այս մտորումներով, այս հոգիով մեր ուրախությունը, մեր ցնծությունը, մեր փառապանությունը հայտնենք մեր Աստծո, և սկսենք ասելով իմ ցնծումս քեզի պես կհորդի, որովհետև դեր ես քեզի հետ կընտանամ, ես քեզի հետ կկալեմ, կան շատ մը առաջնորդներ, բայց ես ուզեմ Տիրոջ հետ կալել, քանի ամենը ապահով առաջնորդը Հայր Աստված ինքն է։ Այո։ Thank you.
Գմնամ միշտ երախտագիտ։ Երախտագիտությունը սերն է ինքնին մարդկային հատկությունն է, որ տրագան հատկություն է, այսինքն գա երախտագիտություն եւ գա աբերախտություն։ Բայց այս երկին երրորդ համարը ես եմ գմնամ միշտ երախտագիտ։ Երանելի ենք մենք, երբ մեր երախտագիտությունը գահենք Աստծո մեր փառապանության մեջ։ Երբ մենք ասենք Աստծո, որտեղ ես երախտագիտ եմ այդ օրկություններով, որտեղ ինձ։ Ես երախտագիտ եմ դեր, որտուն ինձ իմ մեղքերես մաքրեցիր, որտուն ինձ ազատագրեցիր, որտուն իմ մեջս գենտանի հույս տերիր։ Եվ հավիգեն դեր մենք երախտագիտ ենք, երախտաբարդ ենք այն օրկություններուն համար, որ անցյալ օրերուն այդ հոգեկանության օրերուն մեզի բարգեցին։ Եկեք սերներ, երախտագիտության հոգիով այս վայրը լեցնենք ուրախության ցայնով։ Թող Աստուծո ժողովրդին ուրախության ձնձղաները բարձրանան իր ներկայության մեջ։ Ամեն։ Ուրախացիր, ոչ երկիր, բրգիչը հայտնվել է, ասո պարապամանի։
ներգործողը դիրոջ հոգին է։ Մենք չենք ուրախանալ խանդավառ երաժշտությամբ, չենք ուրախանալ երգիվարերով, այլ դիրոջ հոգին երկու կորզեն են փառապանության մեջ, անգայն ին մեզի ուրախություն եւ ծնծություն կբարգեւի։ Եվ ամոր ուրախ է Աստծո խոսքը գսե, թող սամոս գարտա։ Եկեք միասին գարտանք 95-րդ սամոսը։ Եկեք ծնծություն ունենք տիրոջ առջև։ Աղավաղենք մեր փրկության բեմին։ Կողությունով անոր երեսին առջև կանք։ Սամոսներով աղավաղենք անոր։ Վասնսի Տերը մեծ Աստված է, ու բոլոր Աստվածներուն վրա մեծ Թագավոր։ Անոր ցերքի մեջ են երկրի խորուկ տեղերը, ու լեռներում բարձրությունները անորն են։ Իր մեծովը ու ինչն է ցանիկը, եւ իր ցերքերը ստեղծեցին ցամաքը։ Եկեք երկրպագություն ունենք ու ծրինք, ձուն կրկնենք մեզ ստեղծող Տիրոջ առջև։ Վասնզի ան է մեր Աստվածը, ու մենք անոր արոդին ժողովուրդը, եւ անոր ու մենք ու անոր ցերքին ոչխարներ ենք։ Ամեն։ Որդյանը լա սերներ, որ մենք Տիրոջ ժողովուրդն ենք։ Որդյանը լա, որ մենք կնանք սեր վստահությամբ, որ մեր առաջնորդը մեր Աստվածն է։ Շարունակենք մեր փառապանությունը եւ ասենք այսօրը ծնծության օր է, այսօրը դերը փառապանելու եւ դերը մեծանալու օր է։
իր աչքերը չի դադարի վերցնել եւ մենք այս բաղվա մեջ կհավատանք որ մեր բարձրացած աղոթքները կհասնի Տիրոջ գահին եկեք միանանք Մարինա Քրոջ աղոթքին եւ մեր ավաղակը մեր ավաճանքը մեր ուրախությունը մեր շնորհակալությունը բարձրացնենք Աստծո Ով բարձյալ սուրբ Աստված, ով հավիտենականության հայր, ով խաղաղության իշխան, մեծ ես Տեր, սուրբ ես Տեր, արդար ես Տեր, թագավոր ես Տեր, Տեր արժանի ես Տուն ամեն փառքի, արժանի ես Տեր Տուն ամեն փառապանության եւ մեծարանքի Տեր, մեր այսօրվա Տեր Հիսուս Պաշտամունքը քո արչեւդ կբերենք, որ խունգի ծուխի նման Տեր Հիսուս բարձրանա Տեր Հիսուս քեզի ութների նա քո արչեւդով հայր Այո, Տեր, քանի որ արժանի ես Տեր, քանի որ արժանի ես Տեր, այսօր եկած եք քո ներկայությանդ մեջ լեցվելու ու Սուրբ Հոգիով լեցվելու եւ զորանալու մեր փերանները բաց Տեր Հիսուս, որ լեցվին Տեր Հիսուս, Տեր Տուն գիտես ամեն մեկին գարիկը, բետքը Տեր Հիսուս, եկուր եւ հրբի, եկուր եւ բժշկե, եկուր եւ լեցուր Տեր Հիսուս, եկած եք քո քաղի դարչեն Տեր, քո արչեւը Տեր կդրպակենք եւ կփարապանենք Սուրբ անունը Տեր Հիսուս։ Արժանի ես Տեր, արժանի ես ով հայ, մինչև իր բուն եթե քեզ բաշխենք, եթե քեզ մեծարենք, արժանի ես Տեր, եկուր եւ հրբիր Տեր, եկուր եւ հրբիր, եկուր ամեն յուրաքանչյուրին Տեր Հիսուս, բաց իրենց սրդերը, բաց իրենց ականջները, լեցուր իրենց սրդերը քո խաղաղությունով ով հայ, շնորհակալ եմ Տեր Հիսուս, տված փարիքներուդ համար, այսօրվան համար, այժմին համար Տեր Հիսուս, եկուր հիշեմ եղբայրս Տեր Հիսուս, որ հիմա քու խոսքդ մեզ վիդի տարածե ով հայ, կաղաչեմ քեզի Տուն իրեն փերանը բաց, Տուն իրեն փերնին եւ շուրթներուն հրբիր Տեր Հիսուսի անունով խնդրեցի, ամեն։ Ամեն, ամեն, Տեր օրհնեմ ինձ։ Եկեք սիրելիներ, ընծայումով, նվիրումով մոտենանք Տիրոջ գահին։ Ինչպես որ հրեշտակներ, սուրտեր կխոնարհին ամուր գահին առջև, մենք այս սիրելիներ, ինչ կմտնենք իր ներկայության մեջ, խոնարհությամբ մոտենանք ամուր գահին։
հանգամանքներին ընդունած են գալ չորդը եւ այդ շնորհքի մեջ աճելու մեծնալու համար պետ կունի դիրոջ խոսքին եւ այսօր դերը իր խոսքը դրած է իր ծառային բերնի մեջ կհրավիրենք եղբայրանային կրամիցին Բարքի դիրոջ, այս օգնալ պաշտամունք են վերջ, այս ուզո պարք ուդանք և կամաց-կամաց իր խոսքին բիդանցնին դեր որդն է ամեն մեկուն, ամեն մեկուս, որ աստեր գտնվի։ Չպես որ գտեստեք, այսօր հատուկ կարկատություն գ Աստված իրենց օրդն է, իրենց բսակը և հաջողություն դա իրենց այս նոր շրջանի մեջ, այս նոր հանքրվանի մեջ։ Եվ գիտեք նոր բսակվող զրուկ է, ընդհանրապես այս հանքրվանի մեջ նոր բաներ լսողին, որդև նոր հանքրվան մնե, և այս հանքրվանի մեջ շատ բաներ կբարային, նոր դասեր լսողին, ինչպես որ ամեն մեկ զրուկ ունենա, և մենք ես և Ստալինը շատ փորձարություն նոր բաներ սովեցանք, և կուզեմ սեզի հետ քիսվիլ փորձառությունը, որ մենք ունեցանք, թե նոր ամուսնացած էին։ Եվ օրմը երբ ճաշկ պատրաստեր Ստալինը և հրավիրած էին մեր եղբայրս, չհամարձակեցանք շատ կոտարներ ու գանչեր, ասինք մեր մոտիկին վրա փորձենք։ Եվ Ստալինը առավ միսը, համերները տրավ, գիտեք մեր ալևի համերները որտան ջոխ են, և այսպես աչքը լեցուց կունավոր միսը, Եվ հազի, որ առավ, որ համբես է մեկած, սանք սուր համբ է հավբերանին։ Ինձի դանչեց, ես ամերկատ համբեսեցի, սխալ բամ մգան։ Այսինքը փորձարուներ եղան և վեր ուզեցին, որ վերջավորդյան պոխանակ, աղին դեղ տրված է, լևունի աղը տրված է։ Գիտեք, իրար դրմանին, նման են, նույն կույնը, թե չապ ավելի մեզ է, բայց եթե դուպը կոծ է, չես կնարդեսնել, սխալմամ կրնասնել և գիտեք, ակպիզիկ անուշապտությունը լման կործը ավեց և ակմիսը անքործ ազել էվ։ Պարկ ասուզով ուրուշ միս կունայինք և ակ որը ապես անցուցինք։ Եվ այսպես, գանքի մեծ շատ նոպաներ, շատ մեծ աղետներ գպադահին, բաճարը անհետետ և աննշան սխալերու բաճարը։ Եթե ասկեն սուպիկին մեջ մի քանի տեպքեր արնեք և վիլմի պես նգարակրենք, և երկան տատավորեց 11 որդ գլուխը, և տեսնենք, որ անդելը պիտի տեսնենք տեպքը, ուր հայրմը իր գույս աղջիկը ողջակեզ սերով գումատությանենք, իր անբատիվ պամը հած է, որ հայր է գրեն իպր ողջակեզ է ներկայց գմատությանին։ Մինչատ էթե վիլմ է իրև տանին պետի դեսնենք, որ աղջին ոչ մեկ անցանքունի, բարձապես հայրը ոչ գետրոնացած բահունցենք, շատ անիմաստ ուղթ մգադարե� Եթե տավիտի վիլմը տիրենք, պիտի տեսնենք ինչպես տավիտ կհրամայ է, որ իր զիվորները մեկը ուրյային սպաննել դա, և կսպաննել։ Սենք ու ավ, այս մարդը որքան չատ մեկ են, որ աժանացալ սպաննել։ Բայց եթե վիլ բադերազմի եղա ճամանակը, բադերազմի տարձուչի կնած, բնած բալադի մեջ, և կիշերով այսպես գերվի ոտնալ անուշ է,
տանի կեղավ է սկսավ դելու և անդե աչկ դեսավ կենեցիկ իմը և ապգինը ուզեց իրել ըլա և կիցավոր աս ամուսին ունի և ասպես ասպես հասավ այն հանքրվանին, որ սպանեց Ուրիայի սպանություն, բայց եթե նա ինքն է արմաղը շատ անիմաս ագուշ արարքում և ասպես մեր գանքերում մեջ ըլա մեր անձնական, ըլա մեր ոգևոր գանքերում մեջ գան շատ ասպես աննշան փոքր սխալ գործեր, մեղքեր, որոնք ահավոր և մեծ վնասներ կվաճարեն ըլա մեր գանքի մեջ, ըլա մեր ոգևոր գանքի մեջ և նույնիսկ անի գասե եկեղեցի վրա։ Եվ այսօր այդ որ դիզանրանում այսօր, այսօր մասին որ պիտի խոսինք այսօր, եվ պիտի արնեմ հատված մսուտքեն, գիտմը, որ ընդհանրապես շատ քիչ խոսված է իր մասին, դա իր մեջ համար արդված է, բայց մի քանի բան լսեմ արդյոք պիտի քուշակեք այդոր մասին։ Ուրեմն ամենաշատ ըստ գիրքը փետրվար ամիսը կգարտացվի, և ավելի շատ ըստ համար կտեսնենք, ինչպես որ անցյալ գիրակ երբոր ալոն գարտաց, բսակի քարտերում վրա։ Կարծեմ թե քուշակեցի, այո։ Երկերկոցի։ Շատ քիչ պատկաններ առնված է, և մի դարին այս համարը, որ մեկ համար ունենք, երկրորդ գլուխ 15-րդ համար։ Անա լսեմ, որ մեր թարգմանության մեջ, մեր այս սովորական սուբտիտրերի մեջ ես տարբերություն տեսա, որ մեկ համար մեկ դոմը ամբողջությամբ չէ հիշված, բայց ուրիշ թարգմանություն, լարաբերեն, լանքլերեն, կամ նույնիսկ արևելահայերեն թարգմանության մեջ ավելի ճիշտ է, և վկայալ սուբտիտրին առնված այս համարը գուզեմ կարդալ ձեզ։ Անունով, Եվորդով, Եվոգուն, Սրբով, ամեն։ Բռնեցեք մեզի արվեստները, այգիները քճացնող բզիկ արվեստները, վասնձի մեր այգիները ձախերը։ Բռնեցեք մեզի արվեստները, այգիները քճացնող բզիկ արվեստները, վասնձի մեր այգիները ձախերը։ Դիրոջի շնորհքով այս համարին նվիրելով պիտի խոսին այն բզիկ արվեստներուն, այն բզիկ արարքներուն, որոնք մեծ ավել կգործեն մեր դարգի մեջ և մեր եկերեցի մեջ։ Նախ և առաջ սեմուս եսի, որ երկերկոցը երեկ մեկնապանություններ կան, հիմնական երեկ մեկնապանություններ կան։ Մեկ ատը հրյական մեկնապանություն է, ուր կներկայացն է աստուծո և ժողովություն եղած հարաբերությունը, գա քրիստոնյական մեկնապանություն, ուր կտեսնենք աստված Քրիստոս և եկեղեցին հավատացյալները, և գա պարացի մեկնապանություն, ուր կտեսնենք երկու սիրահար մարդ և կին հաղորդացությունը։ Եթե այս համարի վրա պիտի տեսնենք, հավանաբար այս համարը, նախ ասեմ, որ այս Սուրբ Գործ երկերկոցի մեջ կան կարևոր անձնավորություններ, դղան, մարդը, գինը և Երուսաղեմի աղջիկները և նաև կա գնգա եղբայրները։ Այս համարը շատ հավանաբար իր եղբայրներն են, որ գխոսին և գգաչին իրենց կրոջը։ Եվ իր կուր ինչ է պատկանությունը, պիտի տեսնեինք 5-րդ և 6-րդ համարներում մեջ, առաջին գլուխը 5-րդ և 6-րդ համարներում մեջ, կտեսնենք, որ ինքը այգի բաղաբանն է։ Գարտանք, հաջորդ սլայդը, այլ, ինձ սերսավ ըլլալուս մին այկոս գինն է, որ աղջիկն է, որ գսեք, բաս ընձի արևը զիս տեսավ, իմ մորս որդիները ինձի սորտողեցան, զիս այգիներու բահաբան ըրին, բայց իմ այգիիս բահաբանություն չլի, ուրեմն զիս այգիներու բահաբան, ուրեմն այս աղջիկը, այս գինը այգիի բահաբան է։ Եվ եղբայրները տեսան, որ վտանգ կա իրենց այգիի վրա, քանի որ այգիները ձարգելու սկսան, գանչեցին իրենց կրոջը որպեսի դա բահաբանություն ունեն։ Ինչ են արվեստները, ապելի ճիշտ փոքրիկ արվեստները։ Ինչու համար արվեստները, փոքր արվեստները, նայեցեք, արվեստը ինքնաբերաբար ինքը վտանգավոր ենթանի է, ինքը խաբեբա է և շատ վնասակար։ Մարդ արարած ասենք,
Մարդիկ ընդհանրապես բաղկորձները իրենց պաշտպանությունը գնեն, բաց կբադեն, վախնալիք բան կտնեն, հիմա քիչ վերջ նկարը գտնեն, այսպես, որպեսզի գենտանները հեռացնեն և ոչ մեկ ձևով վնասացնեն իրենց անկին։ Բայց փոքրիկ արվեստները ջարմիկ են, ընդհանրապես արվեստները ջարմիկ են և խաբեբայ են, ասի ջանցված են։ Նույնիսկ Հիսուս գործած է երբ հերովտես տակավորին լսեք, կացեք լսեք այդ արվեստին և իր բարդկամունքը։ Մի քանի բաներ ասեմ ձեզ իր դեպքեր, որ ինձ համար նորություն է, ինչու համար արվեստը խաբեբայ է, ինչ հմտություններ ունի արվեստը, ինձ համար շատ հետաքրական է, ուզեմ ձեզ իր ասեմ։ Ուրեմն, երբ մարդը ուկա և Հավազանը դվերցրել է, որպեսզի արվեստին զարնե կամ հերացնե, գիտեք արվեստը շատ բաներ սիրել, դեռ մեկը դա հավը սիրել, հավ։ Երբ Հավազանը դվերցրել է, արվեստը ինձին այսպես խեր ջուրար վիճակի մեջ կանի, այսպես որ հաճիս ողորմին մի պանդր է։ Եվ հազիր մարդը, որ ձեր Հավազանը դիջեցնել կհերանը, անմիջապես կետա և հավը կբացնե երկուտեի։ Եվ ուրիշ դեպքը, երբ որ ինձ ասկա, որ այլևս պիտի բռնրի և փախուստ չի գա, ինձ ինքը մահացած գցեվացնե, աչքերուն ցևը կփոխվի, փորը գուրե, փորը գուրի, և ասենք քաշերի հոտն է գնել, ասենք տեսնողը ասել, ասենք մահացած է, և մարդիկ պախին գերտան, և ինքը իր կանքը գազատեն։ Այսպես խաբելության տեխնիկներ ունի արվեստը, բայց փոքրիկ արվեստները ավելի վտանգավոր են այգին, որոնք դեռ նույնիսկ եթե բադեր կան, ինքը գնա, գիտեք, բադերի մեջ անպայման անձրևի, արևի պատճառով ասենք ձագեր դստեր ձվին, և ինքը այդ գտա փոքր ձագերի մեջ է մտնել և մեծ և ահավոր վնասներ հասցնել այգին։ Ավես ընդհանրապես սուբյեկտի մեջ ժխտական իմաստով եկած է, ինչպես որ ասենք Հիսուս հիշեց Հովսեփ Հերովտեսի մասին, ասենք կացեք ձեզ այդ արվեստին, իսկ Եզեկիել 10-րդ գլխի 4-րդ համարի մեջ Աստուծո խոսքը սուրբ մարգարներուն գնմանցն է արվեստներում։ Եզեկիել 13:4 Քու մարգարները ով Իսրայել ավերակներու մեջ եղող արվեստներու դես եղան։ Սուրբ մարգարները գնմանցն է արվեստներում։ Լավ, եկեք ավելի խորը մնանք, ես ասեմ, որ արվեստները վնասակար են այգին և մանավանդ փոքր արվեստները։ Լավ, ո՞վ են այս փոքր արվեստները, եկեք այսօրվա մեր վիճակին հետ կապի, մեր եկեղեցին հետ կապի։ Դերևս մեզի համար ամենաշատ նշանավոր և ջանցված և խոսված փոքր արվեստները, որ չեն կենտրոնացած կամ ուշադրություն չեն դարձնել կամ իր միջոցով շատ մեղքեր կգործեն և շատ դիմությամբ այն է մեր մոբայլները։ Օգնի են, մեր կրպաներում մեջ են, մեկը չի տեսնել, առանցին են և շատ ահավոր մեղքերում գնալ առաջնորդ է։ Բայց ասոր մասին պիտի չխոսեմ, որտեղ արդեն բավական գտնալ խոսված է կամ լսած է։ Բայց ես պիտի խոսեմ ուրիշ փոքրիկ արվեստի մասին, որ ոչ թե միան անձը հապարտող չեղեցին վրա գտնա ահավոր բաներ գործելու։ Պիտի խոսեմ եկեղեցին մեջ եղած հարաբերություններու մասին։ Փոքր արվեստն է, որ եթե անդես ենք, ահավոր է մեծ վնասներ գտնա պատճառը։ Նախ ասեմ ցեզի, որ ուսումնասիրությունները ցույց կտան, եթե աշխատանքի ոլորտի մեջ հաջողության հասնելու պատճառներ 85-ը պայմանավորված է հարաբերության և ձևավորման վրա։ Եթե ոչ մեկ գործադեմ ունի աշխատողներ կամ մեջը, այդ գործադերին, այդ ֆաբրիկին, այդ խանութին, հաջողության 85-ը գաղյալ է այդ աշխատող գործավորներին հետ եղած իրենց հարաբերության։ Եթե այդ աշխատողները իրար հետ լավ են, լավ հարաբերություն ունին, հարգան կա իրենց մեջ, իրար սահմանները կճանչնան, իրենց կարողությունները կճանչնան, այն ժամանակ հաջողության 85-ը արդեն ապահովված է։ Մյուս 15-ը կմնա տեխնիկական բաներ,
բայց 85-ը այսինքն ինչ մեծ դոգոս է գախյալ է հարաբերությանը այս բանը նայ բնան գսել եկեղեցի մեջ եթե որ եկեղեցի մեջ եղող հավատացյալները անդամները ծառայողները եղբայրները գունդերու մեջ գա լավ հարաբերություն ուրեմն այդ եկեղեցին 185 հաջող եկեղեցի է աջող եկեղեցի է ով ընդուն հերող եկեղեցի է Օրը բաբաշոդան կարոցի մեջ ասպես կսեն։ Սատանան չէ որ ամեն անգամ բոքսի խաղի նման նակավով գհաղթել հավատացյալին, այլ գետերով այլ գհաղթել։ Բացատրեմ, նախ անոնք որոնք բոքսի մասին չեն լսած, մարզանքը իբր դե ես չեմ համոզվար, հարկանքս բոլորանոնք որոնք սիրեն, բայց անոնք որոնք չեն գիտեն, բացատրեմ, բոքսի խաղը երկու այսպես իրար հետ գմարդը չին, և վերջապես մեկ օգի գաղթե։ Հաղթելու երկու ձև կա։ Կամ դու գաղթես նակաուտով, այսինքն դարբե պատի է, որ հարաբերություն, մի անգամ ինձանից երկու գվերջանա խաղ, երբ որ մինչև դասը գաղթե, և դուրս չել է, չպարզանաս, երբ դու բարդլի։ Այսինքն մեկ ձևն է, իսկ երկրորդ ձևը 12 ռաունդ կլա ընդհանրապես, և վերջավորության անդեղը իրավարարներ կան, իրենք կորոշեն, գետերում համաձայն, ով ավելի շատ ինչ կարողակ է ադի գաղթել։ Ուրեմն սատանան մենք կգարձենք, որ միշտ կուկա մեզին ականթով, չէ։ Շատ անգամը կուկա գետերով գաղթել, դա մացքանց, կզարնե, կզարնե, կխպե, կխպե, և վերջապտան մեզ կպարվեցնեն ինք գաղթել։ Սատանան երբ կտեսնե, որ եկեղեցին գաջի, սատանան երբ կտեսնե, որ եկեղեցի անդամները, հավատացյալները կսորանան, Եվ ավելի նիվիրման և սրպության գանքի մեջ է, նա կանոթի սիստեմը չի կալել է, որդեր իրենք արդեն արդուն են, աստուծո հետ են, նիվիրված են, այն ժամանակ կասնին երկրորդ պլանին, բստիկ ավեսնում, գետերում սիստեմ։ Գոգտակործել փոքր և աննշան և անհետեր դեպքեր, որ պատճառ կլան, կամաց կամաց այդ խումբի միապանություն և սերը դգարացին է։ Համար նոգա, որ աստեղ չէ իշված, բայց ուզեմ գարտալ, ժողովողի դասը մեկ, շատ հետաքրական համար ունեն, ժամանակորոն նորություն է։ Իսե մերած ճանջերը յուղակորձին յուղը պարշահոտ դնեն։ Մեկատերս կարտամ, առաջին պաջին է որ կարտամ։ Մերած ճանջերը յուղակորձին յուղը պարշահոտ դնեն։ Գիտեք, ճանջը շատ վստի աննշան գենտանի մն է։ Մանամատ թե որ ինքը սատկած է, ինչ կրնա աներ ճանջը։ Եթե հող չեղազատենը չգնա պամանը, ուս նես կպախի։ Ուր մնաց է, որ ինքը մերած է։ Բայց այդ մերած ճանջը, եթե ինը անուշահոտի շիշի մեջ ժամանակի ընթացքին, այդ անուշահոտը կդառնա կարշահոտ։ Բզիկ մերած ճանջը անուշահոտը կդարձնե կարշահոտ։ Դիշտ այս ստայլն է, որ սատանան ուզե կործել։ Բզիկ փոքր աննշան դեպքեր ավեսնել գուքան և մեր անուշահոտը, մեր միապանությունը, մեր սերը, մեր նվիրումը, մեր հոգևոր կանքը կդարձնեն կարշահոտ։ Սերներ հարաբերությունները շատ կարևոր են եկեղեցին մեջ։ Ինչպես որոշին, հաջողության 85-ը կախված է լավ հարաբերության վրա։ Եվ ինքնաբերաբար, երբ որ լավ հարաբերությունները լան, հավատացյալների մեջ, ինքնաբերաբար լավ և ծրագրան մտնոլորտը կստեղծվի եկեղեցին մեջ։ Բոլորը նվիրված կսկան, բոլորը ինձինքնին արժեքավոր և արժևորված կսկան այդ եկեղեցին մեջ։ Գիտեք, որ գարգ ու մարդիկ ցավի սրտով, որ եկեղեցի չեն հաճախել, որտեղ գիտեն եկեղեցի մեջ կան անձինք, որոնց հետ լավ չեն, և այդ պատճառով եկեղեցի չեն հաճախել, ցավի սրտով, որտեղ ինքը ինչ-որ մի բան ապրած է, ինչ-որ սրտի մեջ ցավ ունի այդ անձին հետ, և այս պատճառով ինքը եկեղեցի չեն հաճախել։ Եվ նաև դասոր հագարակ դեպքը, որ
գարնո մարդիկ եղեցի կհաջախեն, թե պետ երբեք չեն հետաքրքրված հոգևոր կյանքով, ոչ ալ արժեքներով, բայց որտեղ ինքը ընդունելություն տեսած է, որտեղ կան հավատացյալներ, որոնց հետ լավ հարաբերություն ունի, ինքը գուկայ կհաջախե։ Ուրեմն լսենք, որ հարաբերությունը որքան կարևոր և արժեքավոր է երեցին մեջ։ Անարծեմ, որ սատանան ոչ թե որ միշտ մրնչով արուցիվ ես գուկա, հավա նաև շատ անգամ փոքրիկ ավեսներում ես գուկայի կմտնե եկերեցին և գուզե խանկար է, չպես որսին, այդ սիրո երբանության հոգին։ Իշեք Սատոն եղբայրը անցած շաբաթ, օրինակ մը տվավ, սիրված քույրը, որ ներմուծավ ինչ է պատճառը, որ անցումը իրեն չպարվեց։ Գիտեք, այն շատ բարձ օրինակ ունի, բայց եվ ամբես անդիտակցիկ ավես ունի, որ գրնա այդ սիրվարդին կամ սիրված կոչված քույրը եղբայրը իրեն սրտի մեջ ցավ պատճառ է և ցևոմը հեռացել է և խզել հարաբերություն։ Եվ ասոր նման շատ մտերկեր, պարեն չտարու պես, որի շատ մտերկեր, որոնք ու կան ոպրիկ ավեսներ պես, ու կան և ուդեն մեր ուրախությունը, ուդեն մեր խաղաղությունը, որ սնցրենք մեր հարաբերությունը և անուղագոր են մեծ վնասներ կպատճարեն, մեր անցին և իրենցին վան։ Հետի սեպ չէ, ոկեին, հիմա պիտի խոսին ունի քանի գետեր, մարդկային հարաբերություններին բարելավման կանոններ, որոշ կանոններ, գտնալը շատ բաներ կան, այսինքն մի քանի բաներ, մի քանի բաներ, գտնալը կարևոր բաներ որ խոսին, բայց գտնալը ավելի շատ էր կան։ Նախ եմ առաջացնեմ, որ հարաբերության ոսկի է օրենքը դեր Հիսուս ինքը դրավ։ Հիշենք Մատթեոս 7:12-ում։ Ուստի ամեն ինչ որ գուզեք, որ մարդիկ ցեզի ընեն, դուք էլ անոնց անպես կրեք, քանզի այս է օրենքը ու մարդկարենել։ Ինչ որ գուզեք, որ մարդիկ ցեզի ընեն, դուք էլ անոնց անպես կրեք։ Այս ոսկի օրենքը ոչ թե քրիստոնեական դարձի մեջ, այլ ամբողջ աշխարհի մեջ ընդունված օրենքն է։ Այսօր իսլամն նույն բանը գսե, աթեիստն նույն բանը գսե և հավատացյալ քրիստոնեան նույն բանը գսե։ Ինչ որ գրես մարդիկ քեզին տունան։ Եթե այս օրենքը կործադրես, արդեն տուն դահաճով իսկ հարաբերություններ։ Եթե դու ուզես, որ մարդիկ քեզ հարգեն, դիմացինը հարգեն։ Եթե ուզես, որ դու արժևորված ես, դիմացինը արժեք։ Եթե ուզես, որ դիմացինը քեզ ներդրություն խնդրի եւ սխալի, դու ավելի դիմացինը ներդրություն խնդրի եւ դու կսխալես։ Շատ լավ, մի քանի դեպքեր չպես ոչի։ Առաջին մեկ դեպքը որ ուզեմ ցեզ երկիսը, որ հարգանքով և գնահատանքով վերաբերին մարդկանց հետ։ Միևնույն ժամանակ իրենց կարևոր և արժեքավոր ընդլալին ցույց տուր։ Հարգանքով և դիմացի անձը ով գուզետու վրա իրեն հետ հարգանքով և գնահատանքով վերաբերին։ Մի անկու անձի վրա մեկ է դրանացիր, այլ նաև ուրիշներուն ալ մասնակից ստարձով։ Դու որ կանալ կարողություններ ունենաս, որ կանալ ցիրկեր է բարկերներ ունես, ուրիշին ալ բաժին դուր, ուրիշին ալ արիպ դուր, միան իմ եսս, իմ անսս տողչեր էի, հավա արիպ դուր, որ փոլորն ալ միասին մենք վերջ ու վերջո ասեն մեկ խումբ ենք, մեկ իհերացին, արիպ դուր, որ ինք դալ գերը, որ դեղ որ միան թուն գերեր ես, թիմացինը ինձ ինքը ծևողմը անաջեք կսկա, անգարող կսկա, սատանանը շատ լավ ծևող ուկագող տակոզ է, և այսպես թուն անուղագի օրեն ծևողմը վերմը կստեղծես դիմացինը սրդի մեջ։ Երկրորդ կետը սորվիր լսելու արվեստը։ Արվեստ կսեմ, որ դեպ իսկապես արվեստ է լսելը։ Եվ մենք ընդհանրապես ունինք ասպնավորվում, որ դիմացինի խոսակցությունը ընդհանրապես գնդատենք, ես կծկենք։ Եվ հիմա տեր կոնգի, օրինակ ու դեռ ինձ իրավուտ պիտա։ Ընդհանրապես երբ որ հույլ կարոզիչ մգա, ուսենք փոլորս ապատկամին վերջերտանք իր հետը մոտենալ, ծանոթանալ, հարևել եմ խոսին հետը։ Պատահած է, որ երբ դու խոսիս հետը,
Եթե կարևոր մտք ունես սերը դու գուզես սկսել, եթե վեն եկող անցում կուկա եւ ուղագնություն մեջ կմտնե, եւ ունի կես կմնա, եւ ուն չես կնարած, կարոզի չէ խոսի։ Շատ գինան ասպանի մեջ, ուսկուշը լա, արվեստ է, հարկե ենք դիմացին, սպասենք վերջան, անչ դիմացին ալ, կարոզի չէ պետ չէ արդե կարոզ ճամ հետը խոսին։ Պետք է հիշեմ, որ նաև ուրիշներն ալ նույն կապակում ունեն։ Բայց այս բանը սորվինք է, բաները գույնեք, չընտանենք դիմացին ինք խոզածություն, սպասենք հարկանքով ինչը, որ ինքը վերջանա, և իսով մեր մոդեցումը ծծնենք կարոզուչ, ինք ան ոյ ունեք երկու անցիք, որոնք կխոսին, ուսկուշը դան, այսպիսի առարդներ կրնա դիմացին մեջ, բզիկ վերկեր ստեղ ձեր, և ավեսի, բոգր ավեսներ ուվես կրնա մեծ վնասներ վաճարել։ Ուրիշ պամը այս ձիրի մեջ, դիմացինը լավ ասկծ է, լավ մտին է, և մեն ժամանակ լավ հասկծուց է, ձեր միտքին կհապարները կող հստակ փոխանցվի, հանելուկներով, ալղազներով մի խոսի, դիմացինը թող չի մտածե, գիտեք մարդիկ կան, որ կսիրան երկու իմաստով խոսի, այսպես, մտածես արդյոք ինչ սեր ուզեց, արդյոք միտքի մեջ ինչ կար, արդյոք այսպես է դա ուրիշ բանը կա միտքի մեջ, և դու նման շապատմը, սկսես ադու վրա մտածել, և գրնալ անիմաստեղ դու ադ անձին հանդեպ գլարվիս, և հոգեկան հանգուստությունը կգործնցնես ցեղովը, սատանան կուկա եւ օգտա, այդու համար փորձեք դիմացին հետ հստակ խոսի, եթե բան ունիս իրեն ասել ուղղակի օրեն, անշուտ կախսությամբ, անուշությամբ, քաղաքավարությամբ, մի խոսքով դապացին դլան իրար հետ, թե ոչ վստահություն ու գործնցրի։ Արագած 8 դասերի մեջ ճակահավոր համար մը գա դիրոջ մասին, այսեք դերեջս է, դերոջ վախը չարություն ադել է նշանալի, հպարտությունը, անպարտավարությունը, չար ընթացքը ունենկավոր դերան գադելը, ունենկավոր դերան գադելը։ Ինչ սերը ունենկավոր անվոր չենք ունենկության խոսի, երկու իմաստ ունեցող լեզու, պամը գսե, բայց եթե ուրիշ պամը ունի, և եթե նույն քուրխում մեջ 6-րդ և 8-րդ համարները գարտան, ավելի պիտի հստակարան ես, լսեցեք, հարագած 8-ը 6-ը 8-ը, վասենց է ազնի պանել պիտի խոսիմ, ու իմ շուրտուկներս պիտի պանամ ուղիղ պանել խոսելու համար, ուղիղ պանել խոսելու համար, կանցի իմ կինքս ճշմարտություն պիտի խոսի, իմ շուրտուկս անպարշությունը գզզվի, բերնիս բոլոր խոսքերը արդարությամբ են, և անոնց մեջ խոդորնալ ու ձուր բան չի գա, բերնիս բոլոր խոսքերը արդարությամբ են, և անոնց մեջ խոդորնալ ու ձուր բան չի գա, մեկ խոսքով լավ ֆուդավարան չի գա, հստակ է, ինչ որ գսեմ ասել, հստակ գիտնաս, որ ասել ես ուզեց, և ոչ թե որ գրնա Ալլան, ուրիշ 2-3-4 նպատակներ ունենա, ուրեմն սորվելու արվեստը սորվինք, և նույն ժամանակ դիմացինը լավ հասկանան և հասկացին։ Երրորդ, ընդունեցեք ձեր սխալ, ընդունիք մեն սխալները, և դիմացինը ներողություն խնդրեն։ Եթե ես սխալած եմ, ընդունիմ իմ սխալը, ես երդամ ներողություն խնդրեն։ Եթե սխալի եմ կաչություն ունենամ, և ես ինձի, և խուսապին, ընդհանրապես, ես արգին եմ ասում մեջ, դերը ինձի սրպակրե, փորձեմ սրպակրե, մենք մեզի բաշխարական թիրք դնենք, և դիմացինը անդատարդնեն մեր սխալը, չէ, ես անդատարնեմ, որ ես սխալեցա, դե մարդ արարատ չուզել իր դգարությունը ծույց տալ, բայց դերը նսե, որ ընդունիր սխալը, թե կնա ներողություն խնդրել, և բաշխարական թիրք որոշում մի ծուցապել էր, Մատթեոս 5:23-24, ուրեմն եթե քո ընձակ սեղանի վրա բերես, և ում միտքը կա դե դու եղբայրը քեզի տամ պամը ունի, հոն ձգե ընձատ սեղանին առջև, գնա առաջ երբորդ հետ հաշտվե, ու երբ երբ քո ընձատ մարությանց, հաշտվե երբորդ հետ, թե ոչ անիգա գրնա Ալլան, վերկեր պանա և մեծ ավելներ պատճառ է։ Չորրորդ,
ամեն օր է։ Երկու երեսանց մի ելը։ Գիտես, մենք սերենք դիմացինը կողել, լավ բաները սել, դիմացինը ուրախացինը համար, բայց շատ անգամ հատիկը մի ան դիմացինը, բայց հազիվ որ ինքը երտակամ ուրիշ ավեն բաղմ էլա, ուրիշ բան լսենք։ Խնդիր անեմ, որ ինքոր դիմացին անցը լսեն, որ թուն իր մասին բան լսածես, բայց հետև են ուրիշ բան մարվահատվածես, հատիկ այրեն գկանտե, գկանտե ուղակի, և իր վստահությունը կգործընցնեն։ Անոնը շատ ուսկուշը լանք, որ երկու երեսանց չլանք, ինչ որ ենք ադիկա ասենք։ Գիտեք, օրինակ ունեմ ձեզ լավ։ Օրինակ եթաս փորձառում եք ու ասես, որ ես եղբայր, այս ինչ ապրանք ուզեմ կնել, թիվեմ ուզեմ կնել, ինչ կսես այս մարկային մասին, այս ֆիրմայի մասին։ Ինքը ասի, չէ եղբայր, ասի չարես, երբեք լավ չէ, ասի դժվարություններ ունի, ասի ինչ անց արած է և բուժման է։ Եվ կեզի կամոզ է, որ դու չանիս, դու նա կամոզ ու սեր երտաս։ Բայց հանգած մի կան օր վեջ, ժամանակ մի վեջ, որ լսես, որ ինքը անցը կնաս նույն ֆիրմային ապրանք կնաց։ Ինչ կլաս այդ անցին հանդեր, ինչ կեցված կունենաս։ Այլևս հաջորդ անգամ որ երտաս է ուներ բամը խրատմը առնես, գսես արդոք, ասի ճիշտը գսեք որ, թե ոչ ինձ խապեք որ, թե ոչ արդոք գետին ուրիշ նպատակ ունի։ Սկուշը լանք, և ինչպես որ տեղ ասավ, Մատթեոս 5:38-ի մեջ, շատ կարևոր համարում, ձեր խոսքը ըլլա, այոն, այոն, և ոչը ոչ, և ասկա ավելի չարեն ունի հարաճկուկը։ Սկուշը լանք եղբաներ եմ կորել։ Ճարմիկություն չէ, որ ես լղզված խոսեմ, չէ, եկեք տապանցիկը լանք, մեր այոն թողնը այո, և մեր ոչը թողնը ոչ։ Ուզեմ ամփոփել նվերջացնել։ Շատ դժուն է, և մեզի հանդիպին մեծ, և սպես ձանը մեղքեր, անորդ եմ սկուշը լալ, բաշպանվի, դեք աղոտ կնենք, աղոտ կպարսացնենք, ձոնբավ աղոտյուն կնենք, թեմ կգնենք ատ մեղքին։ Բայց ծավիս հետով եվ որ բզդիկ մեղքեր գա մեր կրանքի մեջ, տերևս աննշան կոգր պաներ, և կարևորդուն չենք դար, ադոնք շատ մեծ վրաստներ ուդան մեր կրանքի մեջ։ Փոքրիկ ավեսներ ու նման, փոքրիկ ավեսներ կան, որոնք մեր շուրջը կթաղման, և ուզեն ծագի մեջ են մտնել, և մեծ վնաս հասցնել։ Սկուշը լանք։ Եվ այս փոքր ավեսներ կնարալ ծանազան են, շատ են։ Այսօր մենք խոսանք շատ կարևոր մեկ թեմայի մասին, անալ հարաբերություններ եկեղեցին մեջ։ Այդ հարաբերությունները լավ են եկեղեցին մեջ, եկեղեցին առողջ կիրառի մեջ, միապան են, սիրով է, բայց այդ հարաբերությունները արդեն ավեսը մտած է, և սկսած է որսալ և ուտել, սկսած է այդ եկեղեցին մեջ ոչ առողջ վիճակում է։ Եթե հարաբերությունները լավ են, եկեղեցին լավ են, եթե հարաբերությունները լավ չեն, եկեղեցին ծավիսը դով լավ վիճակի մեջ չեն։ Չեմ դեր ասված այսօր ամեն մեկուս ինչ խոսեցավ, այդ կարևոր մեսեջ մնա, որ ես եմ տուն այսօր մեր անձերը կնենք, մեր անձերը ճանչնանք, իսկ ուշանանք մեր շուրջը եղող փոքրիկ ավեսները, և հատկապես մեր արարքները, այդ փոքր և աննշան, անհետետ արարքները, որև դու տերևս չես զգար հաստիմացին դիվիրավոր է և մեծ ցավը պատճառ է։ Սկուշը լանք, մեր անձերը կրնենք, և եկեք Դավիթի հետ միասին աղոթք պարսացնենք, և 19-րդ Սամոս 17-րդ 18-րդ համարները Դավիթին հետ պարսացնենք։ Ով գրնա միտք արգել իր հանցակները, ձածուկ մեղքեր են զիս մաքրել։ Անպարտավան մեղքերն ալ բահ է կուզարատ, թող անոնք ինձ չի բիրեն։ Այն ատեն անմեղ լան, ու գմաքրվին մեծ անանութեն են։ Եվ երջին համարը պերնիս խոսկենը ու սրդիս խորութը
քո արժեքդ ընդունելի է։ Ինդերս ինվենս բարգիչես։ Բերնիս խոսքը։ Սկսիլա։ Դե մենք ինչ կխոսենք արդյոք դիմացին ինձ ով կընդունի։ Ես տապանցիկեմ, ես ստագեմ, թե ոչ դիմացին մեջ փոթորիկ մենք ստեղծելի օրիենտա։ Թող ձեր այոն այո էլա, ձեր ոչը, ոչ։ Եկեք կննենք մերան ձեր բաղմը, եկեք մեր աչքերը պահենք։ Դավիթ, Աստուծո առջև գեծած Աստծո ասող ասե, ով դեր, ինձի հայտնե, նույնսկ իմ ձաձուկ մեղքերս, իմ ձաձուկ դեղ եղած, կործած մեղքերս, այն անհետետ և փոքր և աննշան մեղքերը, արարքները, որոնք ես կործած եմ, կամ կործեմ։ Դավիթ, հիշենք, մեկ օր, մեկ գիշեր, դանի բդելով արդունք դվավոր ինքը մարդասպանը։ Այսպեսի մեծ և ահավոր բաներ կրնա պատճարել։ Հիշենք փոքր արվեստները, հիշենք ցատկած ջանջերը, որոնք մեծ ավելներ ունեն պատճարել։ Պետք է խնդրեմ, որ ձեպրիկ գույլը առջև կա։ Եվ մեր բոլորին անունով աղոտ կպարսացնե։ Զղջման աղոտքը, անդատարցի աղոտքը, աբաշխարության աղոտքը, որոշումի աղոտքը, Դավիթի նման ծամոս պարսացնե։ Դավիթի նման աղոտ պարսացնե։ Ձեպրիկ գույլը առջև։ Անհոր և որդվոյի ողվույն սրպան են, դեր կեզի գուկանքով դեր, կեզի գուկանք, կու սրպությանը դարչև գուկանքով դեր, կու կահիտ արչև գուկանք, ներողամիտ հոգիով, դեր, ծաված սրդերով, զղջման հոգիով դեր, կու արչև էտ գուկանք, կու արդարությանը դիմանց դեր, մեր սրպությանք չենք կրնարգենալ, դեր քո արդարությանը դիմաց, միայն քո արյանը ծածկոցով կարող ենք կենալ։ Եգուրով դեր, արդարությանը կողքին, քու ողորմությունը դալ մեր հետ ըլա։ Դեր քու ողորմությունը ամեն օր եւ ամեն ժամ։ Դեր ներեմեզի, եթե մեր խորհուրդներուն մեջ, մեր խորհուրդներուն մեջ, քու արչևդ ով դեր մեղանչեցինք։ Ներեմեզի, եթե քորձերով, եթե խոսքերով, եթե մեր շրտունքներով ով դեր մեղանչեցինք, ներեմեզի, դեր գվստահինք քու սրբությանդ, գվստահինք քու մեծ սիրույթ, գվստահինք ով դեր այդ արյանդ կաթիլներուն, որ սեր գխոսին, ով դեր սեր գխոսին, ագապես սիրույթ գվստահինք դեր, եգուր, եգուր անգամը եվս, որպես անհատներ, որպես եկեղեցի, ներգաներ և բացականեր, եգուրով դեր, և քու ներումը թարցագե մեր վրա, քու արյանը ծածկոցովը եգուր և դիրեն էր վրա, եգուր քու արյան գաթիլներովտով դեր, լվան մաքրե սրպե մեզի, որպեսի քիչ մը ավելի սրպության ջանքուն մեջ առաջանանք, որպեսի ով դեր քիչ մը ավելի քեզի հաջելի զավակներ, քեզի հաջելի ձարաներ ըլլանք, դեր քեզի գուզենք, քու սրբությանդ մեջ ապրել գուզենք, քու հոգիովդ քալել գուզենք, ահով ու թողով ամեն օր մեր փրկությունը իրագործել գուզենք դեր, եգուրով Սուրբ Հոգի Աստվածս, վերեն լեցնող զորությամբ եգուր, զորացուր մեզի դեր, այս չար աշխարհի մեջ, այս խավար աշխարհի մեջ, այս մարմնի մեջ, ով դեր ըլլանք այն անցիքը, որ տուն գուզես, դեր քու մարմինդ, որում կլուխը տուն ես, դեր ճիշտ տեղը ըլլանք, այս բոլորը անարժանապար խնդրեցի, զորություն ունեցող Հիսուս անունդ, վստահելով ով դեր քու ողորմությանդ, վստահելով քու ներմանդ, վստահելով գենտանի Աստծուս, ամեն։ Թող Տիրոջը պարգի համար ըլլա, ամեն։